Այսօր Հովհաննես Թումանյանի թանգարանում մի յուրահատուկ ժողովածուի շնորհանդես էր։ Ընթերցողների դատին հանձնվեց Թումանյանի «Զավակները Մատենաշարի» երկրորդ գիրքը, որն ամփոփում է ամենայն հայոց բանաստեղծի որդու՝ Արտավազդ Թումանյանի նամակները, գեղանկարներն ու բանաստեղծական տողերը։ Տխուր ու գեղեցիկ կյանք է ունեցել Արտավազդ Թումանյանը, հորից նա ոչ միայն արտաքին նմանություններ ժառանգել, այլև մարդկային ազնիվ հատկանիշներ ստեղծագործելու ձիրք։ Պարտադիր զինվորական ծառայությունից հետո նա շարունակում է կամավոր աշխատել Կարմիր խաչի կոմիտեներից մեկում, իրեն նվիրելով հայ գաղթականներին պատսպարելու առաքելությանը։ Այս երիտասարդը բացարձակապես ոչ մի վայրկյան չի կորցրել իր հոգու կորովը, նաև հայրենիքի սիրահարվածությունը։ Այնպես է նկարագրում այդ վայրերը, որ կարծեք թե չգիտեմ, երևի ինչ-որ տեղ նաև նախազգում էր, որ դա մենք ի վերջո կորցնելու ենք մեր հայրենիքի այդ չքնաղ հատվածը, այդ դրախտավայրը։ Նաև նկարել է ինքը այնտեղ, անընդհատ ուրեմն ներկեր է խնդրել տնեցիներից։ Արտավազդը զոհվում է 1918 թվականի Վանի գաղթերի ժամանակ, ընդամենը 24 տարեկան հասակում։ Այս գրքում ամփոփված են ռազմիդաշտից նրա ուղարկած նուրբ ու սրտառուճ նամակները ծնողներին, քույրերին, ընկերներին ու սիրեցյալին։ Այս տողերում ընթերցողը կտեսնի խոհեմ ու ազնիվ մի երիտասարդի, կբացահայտի Թումանյանի ընտանեկան հարկի ջերմությունը։ Արտավազդի արխիվը շատ-շատ հարուստ է, սա միայն նամականին է և հատկապես ցեղասպանության տարիներին Վանի, Ծիգդիրից կամ այլ վայրերից ընտանիքին գրած նամակները շատ-շատ հուզիչ են։ Թանգարանը պատրաստվում է հրատարակել ևս մեկ գիրք, որտեղ արդեն ամփոփված կլինեն Արտավազդի պիեսները։ Թանգարանի աշխատակիցները վստահեցնում են, որ դրանք իսկական անակնկալ կլինեն ընթերցող խանության համար։ Նշան Աբասյան, Վահե Առաքելյան, Մշակութային ազդագիր։